հրաշալի հյուր, մեր Մկրտիչ Խամոյանը, Հունաստանի ալֆա և օմեգա եկեղեցու հովիվ։ Մկրտիչ ջան, շնորհակալ ենք, որ մեր հրավերը ընդունեցիր և այստեղ ես Տերը ձեզ շատ օրհնի։ Հավատում ենք, որ հրաշալի հավաքույթ ենք ունենալու, որովհետև գիտենք, որ նաև մեր ծառայող հովիվ եղբայրը օծված եղբայր է։ Ամեն։ Շատերը ճանաչում եք, չէ՞ Մկրտիչին։ Ինտերնետը շատ բաներ ցույց է տալի։ Փառք Հիսուսին։ Դե հիմա եկեք գանք մեր Տիրոջ առաջ գոհությունով ու սկսենք մեր ծառայությունը։ Ամեն։ Փառավոր Հայր, գոհանում ենք քեզանից այսօրվա օրվա համար։ Այսօրվա օրը Տեր դու ստեղծել ես մեզ համար եւ մենք նորից հավաքվել ենք Տեր միասին մեկտեղ քեզ երկրպագելու։ Եվ այսօր նորից մենք հավատում ենք, որ դու օրհնում ես քո ժողովուրդը, օծում ես ու բարձրացնում ես, որովհետև այսօր Տեր նորից քո խորանի մեջ գոհության պատարագներ պիտի մատուցանենք եւ երգենք ու սաղմոս ասենք քո սուրբ անունին եւ դու էլ բարձրացնես քո ժողովուրդը իրենց թշնամիների վրա, որ իրենց 4 կողմով կան։ Հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին։ Տերը օրհնի ձեզ։ Հալելույա։ Ողջ փառքին ու պատվին միայն մեր Տերն է արժանի։ Մենք մեծարում ենք Հայր քո սուրբ եւ զորավոր անունը։ Մեծարված եւ փառավորված ես ամեն ժամանակ։ Հալելույա։ Վերկաց եւ օրդիր Տիրոջը, վերկաց եւ կոչիր, վերկաց եւ օրդիր Տիրոջը, փառքուր Հիսուսին,
գրկում իմ Տեր, մնա այն վայրում Տեր, որ ամենաապահովն է իմ Տեր, Հիսուս, Փառավոր Տեր, շնորհակալ ենք Տեր, որ դու առել ես քո գրկի մեջ մեզ, Տեր ջան։ Շնորհակալ ենք քո հիասքանչ ներկայության համար, Տեր։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր ջան, որ դու տվել ես սիրտ, որպեսզի մենք քեզ ճանաչենք, Տեր։ Լցրել ես մեզ
այն հայտնությունով, որ դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին, Տեր ջան։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր ջան, որ տվել ես մեզ հավիտենական կյանքի սպասողություն, Տեր։ Խնդրում ենք քեզ, որ միջև վերջ, Տեր, մեզ օգնես մնանք քո մեջ, Տեր ջան։ Շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզ տնկեցիր քո կողքը, Տեր ջան։ Շնորհակալ եմ քեզանից, որ դու մեզ մեր ճյուղերը դալար ես արել, Տեր, մեզ պտղաբեր ես արել, Տեր ջան։ Շնորհակալ ենք քեզանից, երկնային արքա։ Խնդրում ենք քեզ, Տեր ջան, որպեսզի այդ պտուղները նույնպես պտուղներ բերեն, Տեր, որ հենց այնպես մենք չլինենք ուղակի, Տեր ջան, քո կողքը, այլ լինենք, Տեր ջան, այս աշխարհի մեջ աղ եւ լույս, Տեր ջան, որը որ քո խոսքն է ասում, Տեր։ Մենք պատրաստ ենք, ասում ենք, ահա մենք վերցրում ես եւ օգտագործիր, Տեր, այս աշխարհի մեջ քո անունի ու քո փառքի համար, Տեր ջան։ Փառավորում ենք ու մեծարում ենք քո սքանչելի անունը, Տերի մարքա։ Եվ շնորհակալ ենք քեզանից այստեղ գտնվող ամեն մեկի համար, Տեր, այս սրտերի համար, Տեր ջան։ Եվ քո ժողովուրդը, Տեր, այստեղ դրելա կարիքներ, Տեր, բերում ենք քո հրաշալի ձեռքերի մեջ, Տեր։ Մենք հանձնում ենք այս կարիքները քո ձեռքերի մեջ, Տեր, այս հոգսերը, խնդիրները, Տեր ջան։ Եվ ուզում ենք ոչ թե մեր կամքը, այլ քո կամքը լինի, Տեր։ Խնդրում ենք քեզ, որ պատասխանես, որը որ, Տեր ջան, բարին է, հաճելին ու կատարյալն է, Տեր ջան։ Մենք հանձնում ենք քեզ ու մենք վստահում ենք, Տեր, քո որոշմանը, Տերի մարքա։ Եվ քո տված իշխանությունով մենք կապում ենք, խլում, պոկում, փչացնում ենք ամեն տեսակի հակառակություններ մեր ժողովրդի վրայից, Հիսուսի անունով։ Ամեն գործիք, որ շինված է մեր դեմ, չի հաջողվի եւ ամեն լեզու հակառակ մեզ կդատապարտվի։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն տեսակի կռիվներ, ամեն տեսակի բանսարկություններ, բամբասանք, չարնայվածքներ, չարակամություններ, մենք քանդում ենք Հիսուսի անունով։ Սատանա դու պարտված ես եւ այդ պարտությունը մեր Տեր Հիսուսը 2000 տարի առաջ նվիրեց մեզ իր խաչի մահով ու հարությունով։ Եվ հիշեցնում ենք քեզ, որ քո տեղը գեհենի կրակի մեջ է եւ մեր տեղը մեր Հիսուս Քրիստոսի կողքն է հավիտենական կյանքում։ Եվ մենք շինում եւ տնկում ենք մեզ վրա Տիրոջ կամքը, զորությունը, օրհնությունը Հիսուսի անունով ու կամքը այժմ եւ միշտ հավիտյանս ամեն։ Ամեն։ Փառք մեր ամենակարող Աստծուն, փառք Տիրոջը։ Հիասքանչա մեր Տերը, հիասքանչա իր ներկայությունը, փառք Տիրոջը։ Կարող եք նստել Աստծո քաղցր ներկայության մեջ, Աստված օրհնի ձեզ, մեր փառաբանության խմբից շնորհակալ ենք, փառք Աստծուն։ Հիասքանչա չէ այսօրը, հիասքանչա Աստծուն ճանաչելը, հիասքանչա նպատակով ապրելը, ոչ թե աննպատակ։ Մենք գիտենք, Տիրոջն ենք ծառայում ու Տերն էլ օրհնելու է մեր հացը, ջուրը, ինչա պետք այս աշխարհում մեզ։ Ապրենք, միանանք իրեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Ու լսել եք, չէ՞ որ ասում են կյանքը այնպես վայելենք, ինչպես այստեղ վայելենք, ինչպես երկնքում է, այդ օրերը երկրի վրա վայելենք։ Ամեն, լսել եք այդ արտահայտությունը։ Իսկ ով է ձգտում այդ ամենին, որ այդպես լինի։ Մենք ոչ թե այստեղ տանջվենք, միջև միանանք մեր ազատությանը, այլ այստեղ էլ ազատ լինենք, միանանք Հիսուսին, որ ամեն ժամանակ մենք օրհնված լինենք, ամեն։ Ու ինչա պետք այդ ամենի համար։ Հնազանդություն ու վստահություն, ամեն, փառք Տիրոջը, ով է եկել սպասումով, ով է ուզում այսօր ազատագրություն իր կյանքում, ով է ուզում օրհնություն, եկեք այսօր ազատագրենք երկնքից օրհնությունը մեր կյանքերի վրա, ամեն, եւ մեզանից ազատագրենք ամեն կապանքները, լավ, Հիսուսի անունով։ Այսօր ինձ հանձնարարված է զոհաբերության ու տասանորդի խոսքով կիսվեմ, ու հետաքրքիր էր, որ տարիներ առաջ մի վկայություն լսեցի ու դա ինձ թվում է իմ կյանքի բոլոր օրերում ինձ համար մեծ վկայություն է ու ես շարժվում եմ այդ վկայությունով ու շուտվանից էի պատրաստել այս խոսքը, բայց անընդմեջ sense ես ուզում եմ խոսեմ ու ինչ-որ մի ուրիշ հայտնություն է գալիս ու Աստված ոնց որ սպասեցնում, այսօր այդ օրն է, որ ես այդ խոսքով կիսվեմ, փառք Տիրոջը, կբերեմ օրինակներ եւ Աստվածաշնչից եւ իրական կյանքից, ամեն, ով է լսել Անանիայի ու Սափիրայի մասին, գրված է Գործք առաքելոցի 4-րդ գլխի վերջում ու 5-րդ գլխի առաջի խոսքից այդ պատմությունը։
ուրեմն ինչ եղավ, որ առաջին եկեղեցին երբ որ ստեղծվեց, ուրեմն աշակերտների ոտքերի տակ էին բերում ամեն մեկը իր ունեցվածքը, վաճառում էր, ինչ ուներ, բերում էր, որ պետք լինի այն մյուսներին։ Ամեն բոլորը մեկ էին սարքել, ոչ թե մեկը շատ ուներ, շատով բավարարվեր, մեկը քիչ ուներ, քիչով բավարարվեր, այլ բոլորինը հավասար լիներ։ Ու ինչ եղավ, որ ամեն մեկը իրենց հավատքով բերում տալիս էին, բայց այդ ամուսինները Անանիան ու Սափիրան ուրեմն վաճառեցին իրենց առանձնատունը ու բերեցին կես գումարը աշակերտներին տվեցին, աշակերտները ասին ինչի համար խաբեցիր ինձ, էլի Անանիա, չէ որ ասում է ծախել էիր, բոլորը քոններ, դու կարող էիր, մեր բառերով եմ ասում, որ կարող էիր գալ ու ասեիր ինչ կլինի, ես չեմ կարողանում հավատալ, աղոթեք ինձ համար եւ այլ, գոնե կեսը տամ, ինչ պետք անեին, հո չեն խաչելու, չէ։ Ուրեմն խափում էին ու ասում է դու Սուրբ Հոգուն խափեցիր, դու ինձ չխափեցիր ու Անանիան երբ որ այդ հայտնությունը ստացավ իր հոգին Տերը վերցրեց։ Ամեն ու նույնպես Սափիրայի հետ եղավ, որ եկավ նույն բանը ասեցին ու Սափիրան էլ իր հոգին հանեց, մահացավ։ Ինչի համար, որովհետև Սուրբ Հոգուն խափեցին։ Ամեն։ Հիմա էլ եթե Տերը քեզ ասում է, որ դու պիտի ինչ-որ մի բան նվիրես Աստծուն, եւ քո տասանորդը եւ ինչ-որ նվիրատվություն, դու մի խափիր Աստծուն։ Ամեն։ Ես ունեմ վկայություն, որ ես ականատես եմ եղել, որ կար մարդ, որ ինքը կեսն էր տալիս իր տասանորդի, ինչ-որ զոհաբերությունը, այն որ սրտից էր պոկում տալիս, կոպիտ ասած, քիչ էր տալի ամեն բան, որը որ պիտի տար, որը որ հարկն էր։ Ու ինչ եղավ, ես զգուշացրեցի, որ սուրբ բանը տան մեջ չեմ պահում, ինքը այդպես է գրված, որ թևեր կառնի ու կթրջի։ Ամեն։ Ու այդպես էլ եղավ, որ ինքը պիտի մի պատիկը տասանորդ տար, 10 պատիկը սատանան գողացավ, բառից բուն իմաստով գողացավ։ Եղավ ինչ-որ մի անձ, որ գողացավ, հենց այդպես։ Ամեն։ Ու ունեմ մի նաև վկայություն, որ ես եմ լսել այդ վկայության մասին է խոսքը, որ իմ ամբողջ կյանքի ընթացքում ինձ թվում է բավական է, որ ես այդ հայտնությունով ապրեմ այդ ոլորտի մեջ։ Ուրեմն ես լսեցի մի վկայություն Աստծո ծառաներից, որ պատմում էր տարիներ առաջ Երևանի մեր կյանքի խոսք եկեղեցու մասին է խոսքը այդտեղի ծառայողներից, որ ամուսիններին ավակ ծառայողների ուղարկում են որպես միսիոներ Հայաստանի ծայրամասերում հովություն անելու ու եկել է մի ժամանակ, որ մեր Երևանի կյանքի խոսք եկեղեցու շենքը, որ պատրաստում են, այնտեղ գումարը բավական չի լինում, որ տանիքը վերանորոգեն, տանիքի ոչ թե վերանորոգեն, այլ միանգամից գնեն, որ զրոյից են պատրաստել։ Ինչ որ այդտենց խնդիր է լինում ու հարկ է լինում, որ ով ինչ ունի, պիտի զոհի, ոսկիներ, ունեցվածք, ինչ որ ունի, ամեն, ու տվյալ մարդիկ զոհում են, ամեն, զոհում են, հավատալով, որ Աստված իրենց հասնու ջուրը կորտնի, ու լինում է դեպք, որ իրենք այդ ամենից հետո ուտելու բան չեն ունենում, ու իր կինը ինչ-որ լոբիներով վզնոց է սարքած լինում, ու որպես զարդ կրում է, ու ուտելու բան, որ չի լինում, մի օր ամուսինը մտնում է տուն ու տեսնում է, որ համով բան է կինը պատրաստել ու համտեսում է ու այդ լոբիները մեջն է լինում ու ինքը համից է զգում, ինչ-որ օծանելիքի համա եկել, թե ինչ-որ հեղուկի լվա, որ շորը լվացել են, կպել է ու ասում է դու քո վզնոցով ես սարքել ու իրար հետ միաբանվում աղոթում են, որ Աստված իրենց հանի այդ իրավիճակից, իրենք չեն տրտնջում, կարող են չէ ասել Տեր, մենք քո անունի համար Երևանը թողել եկել հասել ենք այս ծայրամասը Հայաստանի, մենք ծառայում ենք քեզ, դու այս ինչ օրեր ենք մենք տեսնում, ամեն, ու մարդիկ չեն տրտնջում, ու փառք Աստծուն, իրենք հավատում են Աստծուն, վստահելով այդ ամենը արել են, ու հիմա գիտեք նրանք որտեղ են ծառայության, մի հատ հիասքանչ երկրում, գեղեցիկ երկրում հովություն են անում, փառք Աստծուն նրանց համար, Աստծուն, փառք Տիրոջը, այս օրինակը իմ համար շատ մեծ օրինակ է, տեսեք Աստված այնքան ողորմած է, որ ինքը չի այնպես անում, ոնց որ գործկառաքելոցի մեջ է գրված, որ ամեն բան ծախենք, բերենք։ Աստծուն պետք չի այդ ֆինանսները, Աստծուն պետք է մեր սրտերը, ամեն, ինչպես որ այդ մարդկանց սիրտն էր, այդպիսի սիրտ է պետք։
Ամեն, այնքան ողորմած է, որ այդ իրավիճակի միջով մեզ չի անցկացնում, բայց մեզ սովորեցնում է, որ մենք այդ սիրտը ունենանք, որ հարկ եղած դեպքում մենք այդ ամենը անենք, ամեն, փառք Աստծուն, ու լսել եք, որ օրինակ են բերում, ինչ որ մեկին անհավատ, ասում են, տես ինքը այս ինչ լավ տղա է, այս ինչ լավ աղջիկ է եւ այլ, այս սենց անում, նենց անում, ու ուզում են, որ ու հավատացյալ ժողովուրդը, ուզում են, որ մենք նմանվենք անհավատին, որ ինչ-որ հաջողությունների է հասել, բայց այդ հաջողությունները սատանան է տվել, որովհետև Հիսուսին էլ, չէ, այդ 40 օրը անապատում ասեց իմն աշխարհի հարստությունը ուզում ես քեզ տամ, խոնարհվի իմ առաջ, ասես չէ, հիմա այն մարդկանց տվել է, ու մենք ում նմանվենք, լավ, այդ տեսակ մարդկանց, թե այն տեսակ մարդկանց, ովքեր որ իրենց վերջի ունեցածը տվեցին, ու չորացած լոբիներով ինչ-որ հաց կերան այդ օրը, ամեն, Աստված ում է գնահատում, ում է տեսնում, ում է ուզում, որ մենք նմանվենք, ամեն, եկեք նմանվենք Աստծու ժողովրդին, ամեն, ովքեր որ իրականում Աստծուն սիրում են, ամեն, փառք մեր ամենակարող Աստծուն, եկեք բացենք 2 Կորինթացիս 9-րդ գլուխը, 6-րդ խոսքից, ասում է, որովհետև սա եմ ասում, թե խնայելով սերմողը, խնայելով էլ կհնձե, և առատությամբ սերմողը, առատությամբ էլ կհնձե, ամեն մեկն ինչպես որ սրտի հոժարության տա, ոչ թե տրտմությունով կամ հարկադրությունով, որովհետև Աստված սիրում է ուրախ տվողին, մենք ինչ ենք տեսնում, այդ մարդիկ ուրախ էին տվել, թե տրտմությունով, ինչ է կարծում, եթե տրտմությունով տված լինեին, իրենք այս ամենին կհասնեին, չեն հասնի, Աստված չի ծաղրվում, ամեն, ու շարունակությունը 10-րդ խոսքից կարդանք, ասում է, բայց նա, որ սերմ ցանողին սերմ է պարգևում և հաց կերակուրի համար, նա կպարգևե և կշատացնե ձեր սերմունքը և կաճեցնե ձեր արդարության պտուղը, ամեն, հիմա Աստված, որ մենք սերմը ցանենք, Աստված ինչ է ասում, որ մեզ սերմ կտա, չէ, առատությունով, որ էլ ավելի մենք սերմ ունենանք, ամեն, եկեք այս օրինակները վերցնենք, սա շատ մեծ հայտնություն է, շատ մեծ օրինակ է, ամեն, ու այսպես շարժվենք ու վստահենք Աստծուն, ու Աստված հավատարիմ է, ու նա քեզ հազարապատիկը կվերադարձնի, ամեն, փառք Տիրոջը, ամեն։
որին մենք ապավինում ենք։ Օրհնի մեր Հայաստան երկիրը։ Օրհնի մեր հայ ժողովրդին, Տեր։ Օրհնի մեր Հայաստանի կառավարությանը։ Մենք օրհնում ենք եկեղեցին, Տեր իմ Աստված։ Ամեն մեկին, որ այսօր այստեղ է, գոհանում ենք քեզանից այն սիրո հարգանքի պատվի համար, որով դու այսօր այստեղ ես, ցույց տալու ամեն մեկին լցրում ես քո կրակով եւ զորությամբ եւ առաջնորդի մեզ քո շավիղներում։ Քեզ փառք ենք տալիս, գոհանում ենք քեզանից։ Ես աղոթում եմ ամեն մեկի համար, որ ոչ մեկ այստեղից այսօր դատարկ, տկար, հիվանդ դուրս չգա, որ ամեն մեկը, Տեր, ամեն մեկը ունենա պատասխան քեզանից, քո սիրո մեջ։ Հալելույա, ամեն։ Աստված օրհնի ձեզ շատ, շնորհակալություն, Տեր օրհնի, դուք շատ լավն եք։ Աստծո օրհնությունը բոլորիդ հետ, օրհնի քո կողքինին եւ դու կարող ես որոշ ժամանակով նստել։ Ամեն։ Հալելույա։ Ուզում եմ ասեմ, որ լոբիները շատ համով էր։ Տերը օրհնի ձեզ շատ, սիրելիներս, ինձ համար մեծ ուրախություն ու պատիվ է այս շնորհքի, հարգանքի համար, որ այսօր պատիվ ունեցանք ձեր հիանալի հովների կողմից, Տիրոջ օրհնությամբ լինելու այստեղ, այս քաղաքում, ես այս քաղաքում եղել էի շատ երկար տարիներ առաջ եւ փառք եմ տալի Աստծուն, որ հիմա կաս դու այս քաղաքում։ Ամեն։ Եվ հիմա Տերը բարձրացնում է իր եկեղեցին։ Հալելույա։ Այնքան կարևոր է, որ ես ու դու որպես եկեղեցի հավատքի անկուշտ հայացքով նայենք այս մարզին, հա? Արմավիր, չէ՞։ Ճիշտ ասեցի։ Հա։ Գիտես, երբ որ Հիսուսը քաղաք մտավ, շատ մարդիկ արմավիրների ճյուղեր էին վերցնում եւ փռում էին, գոռում էին Օսանա, եւ եկել է ժամանակը, որ այս ռեգիոնը, այս տարածքը ինքը լցվի Սուրբ Հոգով, Սուրբ Հոգու կրակով, ամեն, եւ իրականում եկել է ժամանակը, որ դիմավորեն Տերերի Տիրոջը, ամեն մի մարդ, ամեն մի քաղաք, ամեն մի գյուղ, չգիտեմ քանի գյուղ ունեք դուք, բայց այստեղ Տերը բարձրացնում է իր եկեղեցին։ Հալելույա, ամեն։ Փառք Տիրոջը ձեզ համար։ Հալելույա։ Գիտես, միջև խոսքին անցնելը, ես շատ եմ սիրում խոսալ եկեղեցիների մասին, բայց ուզում եմ ասեմ, որ երբեք եկեղեցուն մի սեփականացրու։ Ամեն։ Մի դարձի ես եւ իմ եկեղեցին։ Գիտես, թույլ տուր, որ եկեղեցու հոգևոր զորությունը, օծությունը քեզանից ազատագրվի դուրս։ Ամեն։ Մի դարձի մինակ ես ու իմ եկեղեցին։ Սա ես եւ իմ տունը, ես եւ իմ շենքը, ես եւ իմ քաղաքը, ես ու իմ ամբողջ տարածքը մենք ծառայելու ենք Տիրոջը։ Ամեն։ Այնքան կարևոր է, որ ինչով որ հիմա դու լցվում ես, քեզանում չմնա։ Ամեն։ Գիտեք, որտեվ կան մարդիկ, որոնք գալիս են եկեղեցի միայն հայտնություն ստանալու համար։ Այնքան լավ է, չէ՞։ Գալիս ես եկեղեցի, որ ինչ որ մի խոսք, մի նորություն ստանաս, ասես, վայ, այս մարդը եկավ, հասավ այստեղ, մեզ մի հատ նորություն տվեց։ Գիտես, այնքան կարևոր է, որ ես ու դու այդ նորությունները տարածենք։ Ամեն։ Վերցել ես այդ խոսքը եւ տանես 10 հարցնես Տեր Աստված, մենք դրան անվանում ենք հայտնություն, չէ՞։ Այն խոսքը, որ դու դրել ես այսօր իմ սրտի մեջ, էլի քանի հոգու համար է դա։ Քանի հոգու։ Քանի հոգուն ես պետք է դա փոխանցեմ։ Ես ու երբ որ դու այսօր խոսք ես ստանալու, քանի հոգու համար ես ստանալու։
Կարող ասես տանելու եմ կիսուրիս պատմեմ, տանելու եմ շենքում խոսամ, տանելու եմ սա հարևաններին հավաքեմ յանում կոֆե ենք խմում, բայց ուրիշ բան ենք նայում։ Կարանք կոֆե խմենք, բայց Աստծո խոսքին նայենք։ Ամեն։ Հալելույա։ Քանիսին ես դու տարածում։ Մենք ես ապրում եմ մի երկրում, չեմ ասի, որ ամենա մի երկրում, որտեղ շատ մենաստաններ կան։ Գիտեք, քրիստոնեությունը, եկեղեցին ինքը ունի մենաստան։ Գիտեք ինչա, կոչվում է մանաստիր, երևի լսած կլինեք։ Այսինքն մարդիկ, որոնք ասում են, ես կներեք, ես պետքա սուրբ կյանքով ապրեմ, ու գնում են մի հատ հատուկ կղզիկա, կոչվում է Այոսորոս, դա Սալոնիկին մոտիկա, եւ այդտեղ մարդիկ ապրում են եւ աշխատում են մաքրվել, սուրբ կյանքով ապրել։ Այնքան հետաքրքիր է, ասենց սուրբ, երևի միգուցե կարանք մենք սուրբ հայացք ունենանք, հələ մի հատ նայ կողքինի, տես կողքինը սուրբ հայացք ունի, թե չէ։ Եթե սուրբ հայացք ունի, ուրեմն մենաստանի ժամանակն է։ Սելիս Տերն ասեց, գնացեք եւ ամբողջ աշխարհով ավետարանը քարոզեք։ Ամեն։ Հիմա միջև թեմային անցնելը դու պետք է մի որոշում ունենաս, այն ինչ որ Տերը տալիս է քեզ, միայն քոնը չի։ Այս եկեղեցին, որ բարձրացնում է Տերը այս քաղաքում, միայն քոնը չի։ Ամեն։ Հալելույա։ Դրա համար, եթե դու ունենաս այդ որոշումը, սիրելիս, ձեր հովիվը շատ շուտով, բարի լուր ասեմ, թե ինչ լուր չգիտեմ, մտածում եմ բարի լուր, որ ստիպված կլինի մի հատ ավելի մեծ շենքի մասին մտածի։ Ամեն, որտեղ հունձքը շատ է։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Եվ թեման, որի մասին այսօր ես խոսելու եմ, որը հիմա իհարկե տարվա այս սեզոնին վտանգավոր է այդ թեմայի մասին խոսալը, որովհետև Հունաստանում ամեն տարի այդ ժամանակ այս սեզոնին շատ պաժարներ են, շատ կրակը ամեն տեղ տարածվում է, վտանգավոր ժամանակաշրջան է, բայց ես խոսալու եմ մի կրակի մասին, որը ունի անում զորություն, Հալելույա, որը պետքա տարածվի։ Խոսելու եմ այսօր կրակ, որը տարածվում է։ Ամեն։ Գիտես, այնքան կարևոր է, որ ես ու դու մենք ընդունում ենք մի զորություն մեզանում, քանիսն են այստեղ առաջի անգամ եկել։ Բարձրացու ձեռքդ, եթե առաջի անգամ ես։ Մարդ չկա։ Մի օքեյ, եկեք ծափահարենք մեր քրոջը։ Բարի գալուստ Աստծո եկեղեցի, Գուրիկ ջան։ Հալելույա։ Եվ մենք այսօր խոսելու ենք կրակի մասին, սիրելիս, չեմ ուզում, գիտեք, որ քանիսն են եղել Հունաստանում։ Կա մարդ, որ եղել է Հունաստանում։ Չիլնում։ Այրոպորտում։ Հունաստանից գիտեք, որ Թեսաղոնիկեում եմ ես ապրում, էդ են Թեսաղոնիկին է, որը Պողոսը գրում առաջի երկրորդ գրքերը, ես էլ այսօր խոսելու եմ երրորդ գրքի մասին, էդ իմ գիրքն է։ Ամեն, սիրելիս, որտեղ էլ մենք լինենք, տեսեք, եթե ես հարցնեմ սենց մի բան, քանիսն են եկեղեցում ծառայողներ, բարձրացու ձեռքդ։ Հալելույա, քանիսն են եկեղեցու անդամներ, բարձրացու ձեռքդ։ Հալելույա, փառք Աստծո։ Քանիսն են ուղղակի այցելում եկեղեցի, գնանք տենանք ով է եկել։ Լավ, ձեր այդպես մարդիկ չկան այստեղ։ Հավատում ենք չկան այստեղ այդպես մարդիկ։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք եկեղեցու մասին, մենք պայմանավորվեցինք, որ եկեղեցին քոնը չի, հայտնությունները քոնը չի, տեսիլքը միայն քոնը չի։ Չէ, դա ինչ-որ մասն է քոնը, բայց ամբողջությամբ քոնը չի։ Ամեն։ Որտեղ մենք սովորենք այն ինչ-որ իմն է, ես դա ինչ-որ միտեղ դնում եմ։ Չէ։ Ես կարամ դնեմ ստեղ գրպանս։ Ինչի համար, որտեղ դա իմն է։ Եթե շատ թանկ բան է,
եթե շատ թանկ բան է, կտանեմ ինչ որ միտեղ կպահեմ։ Չէ՞, որտեղ դա թանկ բան է։ Մենք գիտենք, որ թանկ բաները ոնց է որտեղ ենք պահում։ Հին օրերի ժամանակներում երևի որոշ մարդիկ կան կհիշեն, մեր տատիկները թանկ բաները ստեղ էին պահում։ Սրտին մոտիկ։ Չէ՞։ Ուրեմն, Աստծո խոսքը ամենամեծ արժեքներից մեկն է այս աշխարհում, ամենաթանկ բանն է։ Ամեն, որտեղ իա մեջ կա զորություն։ Ինչա մեզ Աստծո խոսքը ցույց տալիս։ Ոչ թե թագավորություն երկրի վրա, այլ թագավորություն երկնքում։ Հալելույա։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ուրեմն ինչի մասին ենք մենք խոսում։ Մենք խոսում ենք թագավորություն, որը երկնային է։ Ոչ թե թագավորություն, որը երկրի վրա է։ Եթե մենք ընդունում ենք այս ճշմարտությունը, մենք կլինենք շարժվող։ Ամեն։ Մեկ արդեն հուզվեց։ Դրա համար եկեք նայենք ճշմարտությանը, երբ որ ես ընդունում եմ Աստծո խոսքը, դա իմը չի, որտեվ շատ քրիստոնյաներ տարիներով նստած են եկեղեցու տունը ումը հրավիրես։ Ամեն։ Անկոչ հյուրերը այդքան էլ ողջունելի չեն, չէ՞։ Դու ես որոշում, որ քո տուն ով կգա, քո գումարը ում վրա կծախսես, քո տրամադրությունով ումը հաճելի կլինես եւ ոչ հաճելի։ Դա քո ընտրությունն է, ամեն։ Բայց երբ որ Աստծո խոսքը, երբ որ մենք այսօր հավատում ենք Աստծո խոսքի ճշմարտությանը եւ այդ ճշմարտությունը փրկում է մեզ եւ դա շարժում է ինձ։ Գիտես որ Աստծո խոսքը շարժ ունի։ Հալելույա։ Աստծո խոսքը ինքը շարժում է ինձ ու քեզ։ Երբ որ մենք նայում ենք Մարկոս ավետարանի 16-րդ գլխում, խոսքն ասում է 16-րդ խոսքից, ասում է. «Եվ նրանք ովքեր հավատացին, քանիսս հավատացինք»։ Օ, հալելույա, փառք Աստծո։ Եվ նրանք ովքեր հավատացին, կեսը ձեր բարձրացրեց, չգիտեմ ինչի, դուք ձեռքերով չեք աշխատում երևի։ Եկեք աշխատենք իրար հետ ձեռքերով։ Քանիսն են հավատում, որ Հիսուսն է Տերը։ Օ, հալելույա, փառք Տիրոջը։ Եվ նրանք ովքեր որ հավատացին, ինչ որ բան է տեղի ունենում։ Նրանք ովքեր որ հավատացին, Աստված ասեց. Դու հավատացիր, հա, ուրեմն լավ ընտանիք կունենաս, լավ երեխեք կունենաս, լավ բիզնես կունենաս, հարուստ կլինես։ Գիտես, եթե դա է ամբողջությունը, ինչ որ Աստված խոստացել է, մենք սխալ ճանապարհի վրա ենք։ Նրանք ովքեր որ հավատացին, խոսքն ասում է, որ այս նշանները կհետևեն նրանց։ Դու հավատում ես նշաններին։ Ամեն։ Նայ հելը քո ձեռքին։ Այսօր գծերի ենք նայելու ձեռքի։ Տենանք որ գիծը ուր է տանում։ Ես օրինակ քո ձեռքի վրա մի հատ գիծ եմ տենում, որ տանում է հարևանի տուն։ Հա։ Ցելից նրանք ովքեր որ հավատացին, ինչ որ բան է տեղի ունենում այդ մարդկանց հետ։ Նրանք ովքեր որ հավատում են, ինչ որ բան է տեղի ունենում իրանց կյանքի հետ։ Նրանք ովքեր որ հավատում են, չեն ասում, գիտես ինչ կա, շատ անգամ քույրիկները այտենց բան ունեն, փիլիսոփայություն ունեն։ Գիտեք Հունաստանը ինքը փիլիսոփայության կենտրոնն է։ Ամեն։ Դրա համար ես չեմ ուզում այսօր փիլիսոփայեմ, ճոխ բաներ ասեմ ձեզ, ասեմ շուտով միլիոնատեր ես դառնալու, հալելույա, կարող է մեկ էլ տեսալ լատարեց շահեց։ Հա, ինչ որ մեկ ասեց ամեն։ Չէ, ես չեմ հավատում լատարեի, ես Աստծո խոսքին եմ հավատում։ Ամեն, իմ օրհնությունները լատարեով չի գալիս։ Հա, Աստված չի որոշել քեզ օրհնի ազարտով։ Գիտեք ինչ է ազարտ։ Կազինո, լատարե եւ նման բաներով Աստված չի որոշել քեզ օրհնի։ Ամեն, Աստծո օրհնությունները գալիս են եւ քեզ գտնում են։ Գիտեն տեղդ, գիտեն հասցեդ, գիտեն անունդ, ազգանունդ, ամեն բան գիտի Տերը քո մասին։ Ամեն, երբ որ Տերը ուղարկում է իր օրհնությունը, ինքը գալիս եւ քեզ հասնում է։ Հիմա, սիրելիս, այնքան կարեւոր է, որ ես ու դու այսօր վերցնենք Աստծո խոսքը եւ ասենք Տեր, ում համար եմ ես վերցրել այս խոսքը միայն։ Դե ես գիտեմ այս խոսքը, բայց ում համար եմ վերցրել այս խոսքը։
Գիտես, որտեվ ասում են նրանք ովքեր հավատացին, չի ասում հովիվները հավատացին։ Չի ասում եկեղեցու ավակ ծառայողները հավատացին։ Ասում են ովքեր որ հավատացին, չէ, այս նշանները կհետևի նրանց։ Իմ անունով, ընդ մի անգամից առաջի բարդ բանին ենք հանդիպում։ Իմ անունով դևեր կհանեն։ Նոր լեզուներ կխոսեն։ Դու ստեղ ես։ Քո մասին ենք խոսում։ Հիվանդների վրա ձեռք կդնեն։ Ձեռքերդ կպնում է հիվանդներին։ Հա? Հալելույա։ Սիրելիս, մենք ունենք 5 նշան Մարկոս ավետարանի մեջ։ Եթե մենք հավատում ենք, այդ նշանները մեր կյանքում կգործի։ Հավատում ես, որ նշանները քո կյանքում գործելու են։ Հալելույա։ Դե ես չգիտեմ ոնց եմ բժշկում, բայց ես գիտեմ, որ դու ես բժիշկը։ Հալելույա։ Ես չգիտեմ դև ոնց են հանում, բայց ես գիտեմ մի բան ընդամենը։ Հիսուսի անունով գնա սատանա։ Ես ընդամենը դա գիտեմ։ Մենք չենք փիլիսոփայում ասում են, գիտես ինչքան լավ ամուսին ունեմ, բայց ինչքան լավ երեխեք ունեմ, չես պատկերացնում, ինչքան լավ տղա ունեմ, ոսկի ձեռեր ունի, ոսկի մարդ է։ Մենակ մի քիչ խմում է։ Այնքան ոսկիներ ունենք, որ դեռ Քրիստոսինը չի։ Եվ մենք չենք կարող այսօր այս աշխարհի հետ կոմպրոմիսի գնանք։ Հալելույա։ Ես ուզում եմ գիտես, մենք ունենանք այդ նախանձախնդրությունը, երբ որ դու այստեղից դուրս գաս, ասես սատանա ես եկա փախի։ Հալելույա։ Հիվանդություն ես եկա փախի։ Որտեղ ես մեկն եմ, որը Տիրոջը հավատացել եմ։ Հալելույա։ Ես մեկն եմ, որ ունեմ փրկության լուրը։ Ես մեկն եմ, որ պետք է ավետարանը տանեմ։ Հալելույա։ Ամեն։ Գիտես, խոսքն ասում է, որ սերմ ցանողը դուրս եկավ սերմը ցանելու, մի մասը ընկավ քարքարոտ տեղերի վրա, մի մասը ընկավ ճամանապարի վրա, մի մասը ընկավ փշոտ տեղերի վրա, բայց մի մասը ուր ընկավ։ Պարաթողի վրա։ Հալելույա։ Ամեն։ Մի հատ պրակտիկա պատմեմ ձեզ։ Մի օր 2 անգամ դա տեղի ունեցել։ Մի անգամ հավաքվել էինք, ես Էստոնիայից նոր եկել, Աստվածաշնչյան դպրոց ավարտած, գլխիս մեջ հանդրագիտարանը դրած, շատ ասոբինի կերպարով, տեսքով, եկել էի ու տնային խմբակի ժամանակ, երբ որ սկսեցինք աղոթել, մեկ էլ մի հատ քույրիկ սկսեց ղժալ։ Մի երևի կլներ 80 տարեկան, ասես մեր տատին ինչ եղավ, նորմալ խելոք տատի էր։ Սրա մեղքը որն էր, ինչ անում սատանան սրա հետ, մի խոսքով սեզ ղժալ, ազատագրվում է, ես էլ ինչ մեթոդ որ կար, Աստվածաշնչյան դպրոցում սովորել էի, սկսեցի տատու վրա փորձարկել։ Վերջինը մնացել էր, որ անունը հարցնեի, սենց որ կուլտուրական անուն ազգանունով դուրս շպրտեինք, ասի անունդ ինչ է, ասեց ծաղիկ, իրոք էդ մեր քրոջ անունը ծաղիկ էր, ասի չէ չեղավ, ատեղի դուրս եկանք, գիտես սենց ոնց որ սենց պարտված, թուլացած, սենց ոչ մի հաղթանակի նմուշ չկար, մի ուրիշ անգամ, մի ուրիշ գյուղում ենք, մեկի տանը, մի հատ քույրիկներից մեկը զանգեց, իմացա որ այդտեղ եմ, ասեց կամ քեզ հետդ խոսալու բան ունեմ, ասի արի։ Ուրեմն տան տերն է, ես եմ, եկավ այդ քույրիկը, վերջում խոսացինք ահագին, ասեց կաղոթես իմ համար, ասի հա արի աղոթենք։ Հենց սկսեցինք աղոթել նորից ղժալ։ Ասի չէ, այստեղ թեման լուրջ է։ Ես նայում էի այդ տան տիրոջը որպես լուրջ հոգևոր մարդ, ասի դե ինքը հարցերը կլուծի, ես դևի, ես գործ չունեմ։ Ես դից հեռու, ես կողքը կկանգնեմ, սենց հեռու, սենց կկանգնեմ իմ համար, խելոք կաղոթեմ, ղժում է, ճվում է, ինչ անում, չգիտեմ, դուք ազատագրման ծառայություններ երևի թե կունենաք, կամ ունեք։ Ամեն, մարդիկ ազատագրվում են, և դա նորմալ է, որ մարդը ազատագրվում, ամեն, հալելույա, էդի պրոբլեմա, երբ որ մարդը չի ազատագրվում։ Այդ ամենամեծ պրոբլեմն է, բայց գիտեք նորմալ է, երբ որ հիվանդը գնում է հիվանդանոց ու բուժված տուն է գալի։ Դա նորմալ է։ Անորմալ է, երբ որ գնում է հիվանդանոց մահանում է այնտեղ։ Դա նորմալ չի։
Ամեն, հիվանդանոցը դրա համար է, որ բուժեն մարդուն, ոչ թե սպանեն։ Ամեն։ Դրա համար գիտես, երբ որ սկսեց այդ քույրիկը ղժալ, ասի Աստված ջան, սրա հետ ինչ ալնելու։ Մեկ էլ այդ մարդը, որին վրա ես ոնց որ sense մի քիչ հույսս դրել էի, ասի դե ինքը կազատագրի, ինքը դրա մեջ պրոֆեսիոնալ է։ Այդ մարդը փորի խնդիր ունեցավ ու վազեց պետքարան։ Մնացի ես։ Նայում եմ աննորմալ տեսարան, հա։ Ու այդ պահին հարցրեցի Սուրբ Հոգի, բա ինչ անեմ։ Գիտես սկզբից գլխիս էի ապավինում։ Իմ իմացածին էի ապավինում։ Բայց հետո հարցրեցի Սուրբ Հոգի, ինչ ալնելու։ Ու Տերը պատգամ տվեց, թե ես ինչ անեմ։ Հələ բերանիցս դուրս չեկած ազատագրվեց։ Գես սիրելիս այնքան կարևոր է, որ ես ու դու մենք հավատում ենք Աստծո խոսքին, որ դա իմ կյանքում գործելու է։ Դա քո կյանքում պետք է գործի։ Նորմալ է, երբ որ դու գնում ես, աղոթում ես, մարդը բժշկվում է։ Կար տարիներ առաջ եկեղեցիներում արգելված էր ձեռնադրություն անել հիվանդների համար։ Հատկապես քույրիկներին արգելված էր խոսելը։ Բայց Տերը մի հատ դուռ էր բաց թողել։ Գիտես որ դուռն էր, դուք չեք կարող քարոզել, բայց կարող եք վկայել։ Էդի երկնքից պատգամ է, դուռ էր էդի։ Ու այս մեր քույրիկները արգելքի տակ դուրս էին գալի փողոց, հարևանների կողքը ամենտեղ վկայում էին Հիսուսի մասին։ Եվ շատերն էլ համարձակություն էին գտնում մի փոքր սեն ձեռ դնելու։ Գիտես, այսօր մենք եկեղեցին չպետք է սեփականացնենք եւ սարքենք անշարժ։ Աստված ուզում է, որ իր եկեղեցին շարժված լինի։ Հալելույա։ Դու պետք է շարժվես, հələ մի հատ հարց տուր։ Քեզ վերջի անգամ երբ ես ձեռքը դրել հիվանդի վրա։ Հələ մի հատ քեզ հարց տուր, իսկ վերջի անգամ դու երբ ես աղոթել, որ մարդը Սուրբ Հոգով խոսա։ Հա? Երբ։ Այդ նշանները քո համար են, որովհետև դու հավատում ես, քո հովի համար չի միայն։ Ամեն։ Մեկը, որը ինքը երբեք նշանների չի հասել, ասում է ես առաքյալ եմ։ Չէ, ես դեմ չեմ առաքյալների։ Ես համաձայն եմ, որ լիքը առաքյալներ պետք է լինեն։ Հովիվներ պետք է լինեն, բայց նշանները երբ է մեր կյանքում գործելու։ Երբ ես մտնելու մի տուն ու ասես Հիսուսի անունով դուրս արի սատանայից տնից։ Դուրս արի հարբեցողության ոգի։ Դուրս արի շնության ոգի այս տնից։ Դուրս արի։ Երբ է լինելու։ Երբ որ մենք տուն մտնենք, մենք սովորություն ունենք հին օրերի ժամանակ, սովորություն ունենք մեկին որ տեսնում ենք, ասում ենք խաղաղություն քեզ։ Գիտես ինչ որ բան է պակասել։ Մենք էլ ոնց որ չասենք խաղաղություն քեզ։ Կան ընդհանրապես մարդիկ, որոնք գալիս են խաղաղություն չեն ասում, ուրիշ տագնապ են բերում։ Հա? Լսել եք խոսք, որը կոչվում է դեպրեսիա։ Մարդիկ մտածում են, որ դեպրեսիան ինքը գալիս է կարիքի պատճառով։ Գիտեք, մենք ամեն տարի այցելություն ենք ունենում տարբեր մարզերում, ավետարան ենք քարոզում Բուլղարիայում, Հունաստանում, անենց պայմաններ կան, անենց պայմաններ։ Օրինակ ասենք, անցած տարի երբ որ գնացինք Բուլղարիա, գնացինք մի հատ գյուղ, անունն էր գյուղ, մարդիկ ապրում են կառոպկից սարքած, չեմ չափազանցնում։ Թղթից կառոպկեքը ոնց են կպցնում փետի վրա։ Այդտենց սարքած տների տուն։ Այդտեն բուտկեքի մեջ էին ապրում, լավ, այդտենց ասեմ։ Հա? Ահավոր տեսարաններ։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր։ Ես ընդ ոչ մի դեպրեսիայով հիվանդ մարդ չտեսա։ Մարդիկ երջանիկ, ունակ մեզ տվել էին խաղալիքներ, որ մենք տանենք բաժանենք։ Եթե ես այդ խաղալիքները բերեի Հայաստանում երեխեքին բաժանեի, գլխից կտային։ Որտև iPhone չի հասկանում ես։ Հետի կուկլա է, մեկի աշկը հանած։ Ուղարկել են։ Բայց երբ որ մենք բաժանեցինք այդ երեխաներին այդ խաղալիքները, գիտես ինչքան երջանիկ էին։ Ոնց որ աշխարհը իրանց է տվել։ Սերի դեպրեսիան չի գալիս կարիքի պատճառով։
Դեպրեսիան գալիս է, երբ որ քո կրակը հանգած է։ Երբ որ դու քո ներսի կրակին ուշադրություն չես դարձնում։ Ամեն։ Հալելույա։ Գործք առաքելոց երկրորդ գլուխ, ես երկար չեմ հետո աղոթում ենք, հա։ Աղոթ կա լինելու։ Չէ, ես չեմ ասում, Հովն է ասում։ Գործք առաքելոց երկրորդ գլխի մեջ Սուրբ Հոգին եկավ։ Քանիսն են այստեղ մկրտված Սուրբ Հոգով։ Օ, հալելույա։ Քանիսը լավ մկրտված չեն Սուրբ Հոգով։ Կա մարդ, որ մկրտված չի Սուրբ Հոգով, լեզուներով չի խոսում։ Դու? Հա, ձերով սենց արիր, ասիկա հաստատ դու ես։ Ուրեմն, սիրելիս, մենք ընդունում ենք, եկ ընդունենք Սուրբ Հոգու գործունեությունը ամբողջությամբ։ Ամբողջությամբ։ Ամեն։ Մենք գիտես ինչ ենք ընդունում։ Մենք ընդունում ենք Սուրբ Հոգու լեզուների պարգևը։ Ու հսենց մի հատ հարց կա, բա հետո։ Դու քեզ այդ հարցը տվել ես։ Բա հետո։ Օ, ես մկրտվեցի Սուրբ Հոգով։ Օ, ռահաբաբա շեկերերեբեսե, ես մկրտվեցի Սուրբ Հոգով։ Մի հատ հարց տամ։ Հետո։ Շարունակությունը ո՞րն է։ Հետոն ուրա տանում։ Ուրա քեզ տանում այդ հետոն։ Այնքան կարևոր է, երբ որ դու այսօր, երբ որ մենք խոսում ենք Սուրբ Հոգու մկրտության մասին, մենք խոսում ենք Սուրբ Հոգու կրակի մասին, մենք խոսում ենք Սուրբ Հոգու զորության մասին, մենք պետք է հարցնենք հետո շարունակությունը ո՞րն է։ Առաքյալները նստած էին վերնատանը եւ հանկարծ եկավ Սուրբ Հոգին։ Միգուցե ավելի շատ մարդ կար, քան առաքյալները, բայց նստած էին։ Քույրեր, եղբայրներ այսօրվա նման հավաքվել էին եւ նստել էին վերնատանը։ Եվ եկավ Սուրբ Հոգին։ Ես գիտեմ, որ շոկ է, բայց հավատացնում եմ դժոխքում ավելի շոկ է։ Ձեր վիճակը ավելի լավ է։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք Սուրբ Հոգու կրակի մասին, սիրելիս, երբ որ մենք տեսնում ենք լեզուների մկրտության ժամանակ, ինչ որ բան տեղի ունեցավ, խնդրում եմ ուշադրություն դարձրա, ինչ որ բան տեղի ունեցավ, եկավ քամի, այս վիտիլյատրը չէր, եկավ քամի եւ կրակից զորություն իջավ եւ մարդիկ սկսեցին օտար լեզուներով խոսալ։ Եվ գիտես ինչն է ապշեցնում, ոչ մեկ Սուրբ Հոգու մկրտությունը չսեփականացրեց։ Գիտես ինչ արեցին, դուրս եկան։ Դուրս եկան փողոց։ Դուրս եկան փողոց։ Մարդիկ դուրս եկան փողոց։ Այն զորությունը, որ այն ներկայությունը, զորությունը, որը Տերը տալիս է քեզ, ստեղի համար չի, փողոցի համար է։ Հալելույա, քո տան համար է։ Ամեն, Սուրբ Հոգու Սուրբ Հոգին, երբ որ գալիս է մեր սրտերի մեջ, գալիս է որպես կրակ։ Հալելույա։ Ամեն, Մոսեսը երբ որ հանդիպեց մորենուն, Տերը խոսած հետը։ Տերը խոսած։ Առաջի բաներից մեկ ասեց կոշիկները թանի։ Ամենավտանգավոր բաներից մեկ ասեց։ Եթե ուզում ես հասկանաս Մոսեսը ինչ օրը ընկավ, գնա այն ասֆալտի վրա կոշիկները թանի, կանգնի կհասկանաս ինչի մասին ենք խոսում։ Որտեվ անապատ էր всё-таки, չէ՞։ Վառող էփող ավազ։ Չէ՞։ Հալելույա։ Գիտես ինչ, բայց մենք տեսնում ենք, որ Մոսեսը չասեց, լսի, ես ինչ լավ էժան տարբերակ եմ կպցրել։ Պատկերացրա, վառվում է ու չի սպառվում։ Ինչ լավ, երևի գազի հանքա։ Արի հենց մի հատ մտածենք ոնց սենց տարածենք էտի։ Կամ էլ ընտանիքից բերեմ, այս վրանները խփում ենք, մերկու անգամ էլ նկարվում ենք, չէ՞, գցում ենք ինտերնետ։ Եվ այստեղ լավ է։ Բայց երբ որ տեսնում ենք, որ Տերը երբ որ խոսեց Մոսեսի հետ, դա շարունակություն ունի։ Երբ որ Տերը խոսում է քո հետ, շարունակություն ունի։ Աստված սկսում է շարժել քեզ։ Հալելույա։ Ամեն։ Երբ որ Տերը խոսում է, դա այդ պահը չի։ Օ, ռաբաբաբա շեկերեբեսե կերեմենդեսե ու հարցնում եմ, ու հետո
Դե հետո այդքանը ինչ, մկրտվանք Սուրբ Հոգով։ Եկ հասկանանք այն առաջվա օրվա մկրտությունը մեր մկրտություններից խորը տարբերվում է։ Այն ժամանակ մարդիկ դուրս եկան։ Բոլորը ծիծաղացին, ասին խմած է այս տղեն։ Բայց իրանք խոսում էին։ Ամեն։ Խմած են այս մարդիկ։ Օրը կեսօրին հարբած են այս մարդիկ։ Բայց չգիտեմ, հարբած էին թե չէ։ Բայց այդ նույն օրը 3000-ից ավել մարդ ապաշխարեց։ Գիտես ինչի կարիք ունի փողոցը։ Քո Սուրբ Հոգու հարբած լինելու։ Ամեն։ Հալելույա։ Ոչ թե գանք ստեղ կրակը վառենք, օ ռաբաբաբա շեքերերը, հալելույա, Տեր իշ լավն ես դու, հալելույա։ Երբ որ դուրս են գալիս տեղից, չոլոք ռուբիլնիկը անջատեցինք, գնացինք դուրս։ Սիրելիս, Սուրբ Հոգու մկրտությունը լեզուներ չի միայն։ Լեզուները նշանն է։ Որոշ մարդիկ շփոթում են, մտածում են, ասում են, ես մկրտված եմ Սուրբ Հոգով, լեզուներով աղոթում եմ։ Ու հետո ուր է տանում այդ մկրտությունը քեզ։ Ուր է տարածվում այդ կրակը, որ ընդունել ես քո մեջ։ Ուր է գնում այդ կրակը։ Մաքրում է քո ներսը, Սուրբ Հոգին գալիս է հարմարվելու կոմպրոմիսի, ասում ես Սուրբ Հոգի ջան, գիտես, առաջ 2 պաշկայի ծխում, բայց հիմա անցել եմ 1.5-ի։ Դիմացի։ Էսա շուտով էտել կթարգեմ։ Գիտես, առաջ ես 7 պորսի հայհոյում էի ու անիծում էի, հիմա մնացել է մի պորսի։ Նայած ոտից վրա ով կկանգնի։ Չէ՞։ Առաջ եթե ես Սանտա Իզարայի նայում, Բարբարայի նայում, հիմա չգիտեմ ինչ եմ նայում։ Սիրելիս, Սուրբ Հոգին երբ որ գալիս է, նա շարժում է քեզ խոսքով, նշաններով եւ զորությամբ։ Հալելույա։ Ողջ փառքը Տիրոջն է։ Հիմա մի հատ հələ քեզ հարց տուր, կամ կողքինից հարց տուր, մի հատ հարց տուր, ինչ արեց Սուրբ Հոգու մկրտությունը քո կյանքում։ Պետրոսին դուրս տարավ։ Այն անհավատ, ես գիտես ինչքան կուզենայի ունենայի այդ վատ անունը։ Գիտես Թոմասի նման ունենայի այդ վատ անունը։ Որ Թոմաս, այն անհավատ Թոմասը, պատկերացնում ես դու եկեղեցում այդպես անուն ունենաս։ Հա? Պատկերացրա հələ։ Որ Սարգիսը, այն անհավատ Սարգիսը։ Հա? Որ Վարդանը, այն անհավատ Վարդանը։ Անհավատ, բայց կներես միջև Հնդկաստան գնաց։ Իա կյանքն էլ չխնայեց։ Ամեն։ Ավելի լավ ունենալ այտենց անուն, բայց ունենալ Սուրբ Հոգու զորության շարժ, քանսե ամեն անգամ գաս եկեղեցի մոմդ վառես, հա, ասենց, հիմա Եվրոպայում մոմ չեն վառում, հիմա կոպեկով է, մտնում ես եկեղեցի, կոպեկը գցում ես, էլեկտրական լամպուշկեն վառվում է, շիկ, աղոթքը տարեցիր, հալելույա, ու հետո անջատվեց, մի հատ էլ ես կոպեկ գցում, եթե աղոթքդ կիսատ մնաց։ Ով ես դու եկեղեցում այսօր։ Ով է, մի հատ հարց դու ասա, ով եմ ես Տեր ես եկեղեցում։ Դե ես եկեղեցում ես կարգ ու կանոնի մեջ եմ։ Գիտես, ես եկեղեցում հովիվ եմ, ով ես դու դուրսը։ Ես դուրսը հովիվ չեմ, գիտես։ Ես դուրսը ավետարանի չեմ։ Ես Աստծո խոսքը քարոզող մեկն եմ։ Ամեն։ Չեմ ասում ամեն ինչը ես իդեալական եմ անում։ Կատարյալ եմ, կատարյալ ոչ մեկս չկան, բայց ես հասկանում եմ մի բան, եկեղեցին իմս չի, ես չեմ սեփականացնելու Աստծո խոսքը, ես չեմ սեփականացնելու եկեղեցի, ես չեմ գալու ուղակի այստեղ մի հատ մոմը վառեմ, այս վերջերս մեկը մոտիկացավ ինձ, ասում է, հով ջան, կաղոթես իմ համար, ասի հա, արի աղոթեմ, ասում է, դե ես յուղը բերել եմ, բայց վայթեմ քո յուղը աշխատող յուղ է։
Ինչ որ աշխատող յուղ էլ կա։ Կա չաշխատող յուղ։ Մենք այն միջև օծության անցնելը գիտենք, որ յուղը ժարիտի համար է կամ սալատի է։ Հա։ Սիրելի ընկան կարևոր է, որ ես ու դու այսօր ընդունելով ճշմարտությունը ընդունենք իրան ամբողջությամբ։ Ընդունի իրան ամբողջությամբ։ Ինչ ես ուզում Սուրբ Հոգի։ Երբ որ առավոտ արտանում ես մի ասա Սուրբ Հոգի, ուրեմն տոկոսներս, պարքերս, մանկերի փողերը, Տեր Աստված, հալելույա։ Արի անցնենք ուրիշ բանի։ Որ արտանում ես ասա Սուրբ մի հատ Բենիհինը մի գիրք էր գրել, կոչվում է Բարի լույս Սուրբ Հոգի։ Ես ուզում եմ այդ գիրքը անվանեմ սեն Բարի լույս Սուրբ Հոգի ու ինչ ես ուզում որ անեմ ես։ Ինչ ես ուզում որ ես անեմ։ Մենք բոլորս այս երկրի վրա ժամանակավոր ենք։ Աստված չի նայում ոչ քո կրթությանը, ոչ քո ունենալուն, ոչ քո չունենալուն։ Աստված չի նայում որևէ մի բանի, Աստված կանգնած թակում է քո սրտի դուռը։ Ինքը չի ասում դու Աստվածաշունչը քանի անգամ ես կարդացել։ Գիտես ամենաուժեղ ավետարանը դա քո կյանքի ավետարանը։ Ինչ արեց Տերը քո համար։ Ինչ արել Պողոսի համար, դա օքեյ, իմ համար օրինակ է։ Եվ վերջում ուզում եմ քեզ sense մի բան ասեմ։ Ես այս վերջերս Տիրոջը ասացի. Տեր, արի իրար հետ անկեղծ լինենք։ Մոսեսը երկնքում է, իր ծառայությունը չի գործում։ Բրտավ։ Գործը ավարտեց, գնաց երկինք։ Մոսեսի գերեզմանը ման մի եկեք։ Չի լինելու։ Ահա։ Պետրոսն էլ իր ծառայությունը ավարտեց, գնաց երկինք։ Մարիամն էլ է երկնքում։ Բոլոր սուրբերը երկնքում են։ Ամեն, համաձայն եք։ Մնացել եմ ես։ Իրանք քո համար էլ ոչ մի բան չեն կարող անեն այս երկրի վրա։ Բայց ես այս երկրի վրա եմ դեռ։ Աստված անցյալ սուրբերով չի գործում, Աստված ներկա սուրբերով է գործում։ Հələ մի հատ նայ կողքինիդ։ Դե սրբությունը տեղն է։ Կարաս ասեց հա, բահա, սրան մինակ ես գիտեմ։ Սուրբ։ Բայց Աստված սիրտ է ման գալիս։ Ամեն, Աստված կատարելություն ման չի գալիս։ Ես ցավոտ մի հատ լուր էլ ասեմ։ Ձեր եկեղեցին կատարյալ չի։ Անկամ ձեր հովներին, որ նայում եմ, կատարյալ չեն։ Անկամ այս փառաբանությունը, որ կոտորվում են ես շոկին ստեղ, էլի կատարյալ չեն։ Դու էլ որ նստած դիմանում ես, թե երբ կպրծնի ես մարդը, դու էլ կատարյալ չես։ Չէ՞։ Մինակ ես եմ կատարյալ, որտեվ Հունաստանից եմ եկել։ Շնորհակալություն, որ հավատացիք։ Ես հովին կխնդրեմ, որ իմ նկարը այնտեղ կպցնի պատին։ Այն դուրս եկավ են նկարը։ Սիրելիս, մենք ոչ մեկս կատարյալ չենք։ Կատարյալ եկեղեցի չկա, կատարյալ հովիվ չկա, կատարյալ չի, մեկն էլ չի, բայց մեր մեջ մեկն է, Քրիստոսը, որին մենք լսում եւ հնազանդվում ենք։ Ամեն։ Ես ուզում եմ ոտքի կանգնենք։ Մենք ճամբարում անցկացնում ենք ծառայություն, քանիսն են եղել ճամբարում։ Դու 18.5 ես, չէ՞։ Ճամբարում չէ՞ եղբայրու։ Հա։ Ձեր բարձրացեցի։ Չէ, Դիլիջանի։ Հա։ Չէ, ես դեմ չեմ, որ դու երիտասարդ ես։ Հա, չեն եղել։ Okay։ Եղել ես ճամբարում այս տարի։ Ծաղկաձոր, Հունաստան, հա, եղել է։ Հալելույա։ Գիտես ինչը ինձ ապշեցրեց, երբ որ հովիվ գորը ստացել էր խոսք կրակ,
ինձ ապշեցրեց երիտասարդ, ես սիրում եմ շատ անգամ գնալ, այ վերջ եմ ոնց որ եղբայրը ժամացույց կանգնել, շատ անգամ սիրում եմ գնամ այնտեղ կանգնեմ ու հետևից նայեմ։ Երբ որ գնացի վերջը կանգնեցի, տեսա երիտասարդները ծնկերի վրա կանգնած լացում են։ Ինձ շոկի մեջ բերեց այդ իրավիճակը։ Մարդիկ, որոնք կարող է մենք շատ անգամ երիտասարդներից դժգոհ լինենք, ասենք դες սրանք, դրանց հեռախոսը, բայց այնպես չի, որ մենք այդ հեռախոսից դժգոհում ենք։ Կամ էլ այնպես չի, որ մենք այդ հեռախոսը պակաս ենք բռնում իրանցից։ Պրոստը անուններն ահել է։ Այդ տղա չտենամ քեզ խաղալուց, բայց սա օրը խաղում է ինքը հեռախոսով։ Մի անգամ երբ որ iPad-ները նոր էր հելը, իմ ընկերներից մեկը Ամերիկայից iPad էր բերել ինձ նվիրել, խաղ էի իջացրել, խաղում էի, աղջիկս փոքր էր, երևի մի 5-6 տարեկան, եկավ կողքս կանգնեց, նայում էր, մեկ էլ սենց արեց, պապա, հա բալես, ասել է սպասի, բայց լարված պահա, ասեց մտի են քարի տակ ընդեղ ապահով է։ Գիտես ոնց որ երման ջուրը գլխից լցեին, ասի տեր ես մտնում եմ քո թևերի տակ, всё բրծավ։ Սիրելիս, այնքան կարևոր է, որ ես ու դու այսօր հավատանք Աստծո խոսքին ընդունենք ամբողջությամբ։ Եթե դու կարիք ունես, եթե դու կորցրել ես քո կրակը, եթե դու ուղղակի եկեղեցի ես գալիս, սենց բերը վրետ, քեզ թվում է աշխարհին դու պետքա փրկես, բայց չի ստացվում, դու հոգնած ես, ուզում ես լավ մարդ լինես, դա էլ չի ստացվում, ինչ որ մի բան չի ստացվում, դու հոգնած ես, գալիս ես եկեղեցի ամենատուժած ծառայությունը կարգու կանոնն է, հələ շշկրվում է մեկն ասում է բարև եկար, ասում է դուրս չի գալ այդ որ ասեց, ասես ստեղ մի նստի, այնտեղ նստի, ոնց որ քարփինջով խփեն գլխիդ, ամենատուժած ծառայությունը կարգու կանոնն է եկեղեցում։ Դրա համար այնքան կարևոր է, որ ինչ վիճակի մեջ էլ որ դու լինես, այսօր ասես Սուրբ Հոգին, ես ուզում եմ մկրտվել ամբողջությամբ։ Ինձ միայն լեզուներ պետք չեն։ Ես չեմ ուզում գնամ ամեն մեկին զարմացնեմ, ռաբաբաբաբա շեքերերերեբե, մեկն էլ հարցնի ինչ ես խոսում, չգիտեմ ինչ եմ խոսում եւ այլն։ Ես չեմ ուզում զարմացնեմ ինչ-որ մեկին։ Ես ուզում եմ քո ներկայությունը։ Ես ուզում եմ քեզ։ Ոչ թե միայն քո նշանները, քո զորությունը, քո պարգևը, այ ես քեզ եմ ուզում։ Ես ուզում եմ դու որպես անձ գաս իմ կյանքի մեջ։ Այդ ժամանակ ես բարի լույս էլ կասեմ, բարի գիշեր էլ կասեմ։ Այդ ժամանակ անհաղթելի իրավիճակները կդառնա հաղթելի։ Այն ժամանակ, որ կտեսնես հանկարծ ամուսինը ցիրելի քույր քո աղոթքներով դուրս եկավ արաղի շշից, ված շրջապատից, դու կտեսնես, որ խավարը չի կարողանում կլանի այն զորությունը, որ քո մեջ կա։ Ամեն։ Երբ որ մենք ասում ենք Հիսուս եկ մեզանում, ինքը գալիս է մեզ մեջ որպես կրակ։ Հիմա մենք աղոթելու ենք։ Ու ես մարգարեական խոսք եմ ասում քեզ Տիրոջից, ինչ որ սրտից մեջ կա։ Գիտես, մի խոնարհվի իրավիճակների առաջ։ Մի ասա իմ ընտանիքի անդամը սենց է, դե ոչինչ։ Մի խոնարհվի իրավիճակների առաջ, Աստված քեզ չի կանչել, որ խոնարհվես, որ դու խոնարհվես իրավիճակների առաջ, այլ Աստված կանչել է, որ դու հաղթես իրավիճակները։ Դա համար ամբողջ հայտնությունը ասում է, ով որ հաղթի, այսօր այդ ով որը դու ես։ Ու գիտես ինչ, Տերը այդ հաղթանակի համար ամեն բան տվել է։ Հաց չի տվել, մխիթարիչ Սուրբ Հոգին է տվել։ Ամեն։ Եվ երբ որ մենք ընդունում ենք իրան մեզանում, դառնում ենք Դանիելի ընկերների նման։ Միսակը, Հակոբը, ընդեղով էր, Աբեգանովն էր, Սեդրակն էր։ Ով ես դու, այսօր Վարդանն ես, Քնքուշն ես, ով ես։ Երբ որ մենք ընդունել ենք Աստծո կրակը մեր մեջ,
Գիտես ինչ։ Իրանք կանգնած համար ասում են չենք խոնարհվելու։ Աշխարհ ես քո առաջ չեմ խոնարհվելու։ Որով ու բռնի գցին կրակի թոնդիրը։ Գիտեք ինչ է դա։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր։ Որ այդ մարդիկ կրակի մեջ չվառվան։ Որտեվ այն կրակը, որ քո մեջ է, աշխարհի կրակը չի վառելու է։ Այն կրակը, որ քո մեջ է, խնդիրների կրակը չի վառելու։ Հիվանդությունների կրակը չի վառելու։ Պարտքերի կրակը չի վառելու։ Ուզում եմ ասեմ քեզ, եւ դու, քանի որ չխոնարհվեցիր, թեկուզ ընկար ավելի վատ վիճակի մեջ, մեկը նայելու ասելու, սրանք երկու հոգի էին այնտեղ։ 3-ը գցինք, 4 հոգի են դարձել։ 4-ին գցինք, 5-ն է, մեկն էլ մարդու որդու նման է։ Որտեվ այն ով որ քեզանում է նա զորավոր է։ Եթե դու հանգած վիճակում ես, եթե դու կիսահանգած վիճակում ես, արդեն տեսնում ես, որ քո քրիստոնեությունը գոլացել է։ Հայտնություն երկրորդ գլխում խոսքը ասում է, գիտեմ քո գործերը, գիտեմ ով ես դու, գիտեմ ինչքան լավն ես դու, գիտեմ ինչքան շատ ես սիրում ինձ, բայց մի հատ մի բան ունեմ քո դեմ։ Առաջվա սերը թողել ես։ Այսօր բարձրացրու քո ձեռքդ, խնդրում եմ, թող ինչ որ մեկը նվագի այստեղ։ Բարձրացրու քո ձեռքը եւ ընդունի Սուրբ Հոգու մկրտությունը ամբողջությամբ։ Եթե միայն լեզուներն ես ընդունի շարժը։ Եթե միայն շարժն ես ընդունի կրակը, ընդունի Սուրբ Հոգու մկրտությունը ամբողջությամբ։ Երկնքի տիրակալ։ Դու գիտես ամեն մեկի կյանքը։ Դու գիտես ամեն մեկի իրավիճակը։ Ամեն մեկը քոնն ենք։ Եվ մենք հիմա ասում ենք. Հիսուս դու ես մեր Տերը։ Մենք բացում ենք մեր սրտերը։ Եվ խոստովանում ենք մեր աղոթքի մեջ հենց այստեղ, այս պահին խոստովանում ենք մեր իրավիճակը քո առջև։ Դու գիտես ամեն մեկի։ Դու գիտես ամեն մեկի կյանքը, ամեն մեկի դժվարությունները։ Գիտես ամեն մեկի համառությունը, որը չի խոնարհվում այս աշխարհի մեթոդների առաջ։ Տերերի Տեր։ Քո առջև ենք մենք։ Ես խնդրում եմ բոլոր իմ եղբայրների, քույրերի համար։ Այն մկրտությունը, որ իրանք վեր առան, որով մկրտվեցին Տեր, որ լինի ամբողջականությամբ։ Այն սիրով, որով դու լցվեցիր, որ այդ սերը երբեք չի ավարտվում։ Դու շարժի Աստված ես։ Շարժի քո եկեղեցին ողջ տարածքով։ Շարժի քո եկեղեցին ու ամեն մեկին իր տեղում շարժի Տեր, այնպես։ Հիսուս Քրիստոսի անունով մենք աղոթում ենք եւ ասում ենք այս տարածաշրջանի ամեն կռապաշտություն, ամեն կախարդության, ամեն վհուկապաշտությունը Հիսուսի անունով թող գերված լինի ու վայր ընկնի։ Տեր այցելի քո ժողովրդին։ Տեր այցելի քո ժողովրդին քո Սուրբ Հոգով։ Այցելի քո ժողովրդին կրակով եւ զորությամբ։ Live and reign. Հպվի այսօր այն սրտերին, որոնք աղաղակում են քեզ։ Հպվի այն սրտերին, որոնք հանգել են։ Բոցավառի Սուրբ Հոգի այդ սրտերը։ Հպվի այն սրտերին, Տեր, որոնք քո մկրտությունը ամբողջությամբ չընդունեցին։ Հպվի այդ սրտերին, Տեր։ Նորոգի ամեն մեկի կյանքը։ Նորոգի ամեն մեկի սիրտը։ Նորոգի ամեն մեկին Տեր։ Live and pray. God, hallelujah. Դու բարձրացնում ես եկեղեցի, որով պետք է ունենա քո վկայության զորությունը Տեր։ Որտեւ դու ուղարկեցիր Սուրբ Հոգուն։ Գործ Առաքելոցի 1:8-ում ասում է, եւ երբ որ Հոգին ձեզ վրա կգա եւ դուք իմ վկաները կլինեք։ Իմ վկաները կլինեք։ Մենք քո վկաներն ենք Տեր։
Մենք վկայում ենք Տեր, այն որ դու երեք այսօր եւ հավիտյան նույնն ես, դու սկիզբն ու վերջն ես, մենք ես փառք ենք տալի, շնորհակալ ենք այս հպման համար, Even and Frida, thank you, քանի ես խնդրում եմ, բարձրացնեն ձեր այն մարդիկ, ովքեր որ Աստծո ներկայությունը զորությամբ կպելա քեզ հիմա, բարձրացրու քո ձեռքը, երբ որ դու կրակ ես զգում քեզ վրա, Սեմ բրույրի հիվն Jesus, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես աղոթում եմ Տեր ամեն մարդու համար, ամեն անհավատության մտքեր, ամեն ցրող, շեղող մտքեր, թող գերվեն Տիրոջ անունով, ամեն շեղող հոգսեր, թող գերվեն Տիրոջ անունով, եկել է Տեր, ավետարանի ժամանակը, եկել է ավետարանի ժամանակը Տեր, ողջ իր զորությամբ, ողջ երկնային ուժով, եկել է ավետարանի ժամանակը Տեր, և քո զորության կրակը, ոնց որ դու հիմա հպվում ես Տեր, քո ժողովրդին, այդ զորությունը Տեր, հալելույա, Live and Father, Lord, այդ զորությունը իմ Աստված, թող տարածվի, Հիսուսի զորավոր անունով, դու բարձրացնում ես քո եկեղեցին, դու բարձրացնում ես քո ժողովուրդը, դու սպառազինում ես քո ժողովուրդը քո հոգով և զորությամբ, որ դժոխքի դռները չեն կարող հաղթել, շնորհակալություն քեզ հայր, ու ողջ փառքը քեզ ենք տալի, թող մեծարվի, փառավորվի Հայրը Որդին և Սուրբ Հոգին հավիտյանս, ամեն։ Փառք Հիսուսին, Տերը օրհնի բոլորիդ, հույսով եմ օրհնված եք, շատ լավ ծառայություններ, Սուրբ Հոգով լցված, Տերը օրհնի ով Մկրտիչ, շատ շնորհակալ ենք Տերը օրհնի ձեզ, որ կենդանի խոսք երկնքից բերեցիք, որովհետև այսօր մենք նայում ենք իրականում շատ կարիք կա կենդանի խոսք լսելու եւ ինքներս որպեսզի փոխվենք։ Եվ այն օրինակը, որ Սիմոնը խոսում էր լոբու մասին, հիշում եք, ասեց լոբի, որ մի զույգ կար, որ վիճակը այնքան էր ծանր, ինչ որ լոբին վզնոց էր սարքել լոբիներով եւ հետո այդ օրը, որ էլ բան չկար ուտելու, այդ վզնոցը թելը պոկել էր, այդ լոբիներով ճաշ էր սարքել, դա հենց Մկրտիչը եւ իր կինն են եղել, Լիանան։ Եվ որ վկայեց, որ լոբին շատ համով էր, պատկերացրեք մարդիկ անցել են ինչ ճանապարհներով, զոհաբերել են իրենց ունեցվածքը, նվիրվել են Աստծուն եւ Աստված բարձրացնում է մարդկանց, ոչ մի բան պատահական չի լինում, սիրելիներս, մենք լատարե չենք շահում, ոնց ասեց ով Մկրտիչը, մենք ուղղակի պետքա որոշենք սիրենք մեր Տիրոջը, նվիրվենք եւ ամեն նեղություններում էլ մենք չպետք է հեռանանք Աստծուց, այլ ավելի մոտենանք Աստծուն։ Աստված թույլ է տալի նեղություններ։ Հիշում եք անապատում Աստված թույլ տվեց նեղություններ իսրայելացիների համար, ասես որ քո սրտի միջի եղածը իմանամ։ Նեղության ժամանակ երևում է դով ես։ Լավ օրը ասում է լավությամբ ապրի, վատ օրը զգուշ եղի, որ քեզ ցույց չտաս կամ չընկնես մեղքերի մեջ։ Ամեն։ Դրա համար, որպեսզի այս ամենը սկսի գործել քո կյանքում, համար առաջին դա Աստծուն սիրելն է, առաջի պատվիրանքը։ Նվիրվել Աստծուն, ապրել Աստծով, հավատա Աստված ամեն նեղություններից է քեզ դուրս կհանի։ Ես էլ այնքան շատ վկայություններ ունեմ, որ շատերդ գիտեք, լսել եք, անցել ենք շատ ճանապարհներ, բայց Աստծո հետ միաբան սիրով ենք եղել։ Օրհնյալ լինի Տերը, Տերը իրան հուսացողներին ամոթով չի թողնի։ Առաջի համար առաջինը նվիրում Աստծուն եւ Աստված քեզ կօգնի ամեն վարկերից, պարտքերից, հիվանդություններից, ցավերից դուրս կհանի եւ Սուրբ Հոգու պարգևները կդրսևորվեն քո կյանքում։ Այո, Սուրբ Հոգու լեզուներով մենք մկրտվեցինք։ Ամեն, լեզուների աղոթքը առաջի բանալին է, որ մեր կյանքում հայտնվում է, բա մնացած 8-ը մարգարեության պարգևը,
թարգմանչության պարգևը, հրաշագործության պարգևը, բժշկության պարգևը, ամեն, խոսքի գիտության պարգևը, իմաստության խոսքի պարգևը, հոգիների զանազանության պարգևը պետք է սկսի դրսևորվել ամեն մեկիս կյանքում։ Դրա համար սպասենք, հավատանք, փառավորենք ու մտածենք, Տեր, ինչ անեմ քեզ համար։ Լավ, այսօր արթնացել եմ, Տեր, ինչ անեմ քեզ համար։ Գնացի, խոսքը լսեցի, հայտնություն ստացա, հոգիս բոցավառվեց, բա հետո, Տեր, այս հարցը պետք է լինի։ Տերը օծի բոլորիս եւ օգտագործի, որովհետեւ իրոք երկրի վրա հիմա մենք ենք, ու մենք պետք է հիմա անենք։ Պետրոսը իրանը արեց, Մովսեսը իրանը արեց, ինչքան որ տրված էր։ Մենք էլ մերը պետք է անենք։ Տերը օծի բոլորիդ Հիսուս Քրիստոսի անունով։ Օրհնության խոսքեր հռչակեմ, սիրելիներս, եւ ավարտենք մեր ծառայությունը։ Աստված օրհնի բոլորիդ, վերցրեք այս հայտնությունները, իրականում ես հոգով եմ զգում, ինչ կենթանի օծված խոսքեր էր, որ օրհնում է շատերիս ու արթնացնում է։ Գիտես, այս վերջի, ես էլ ասեմ ու նոր օրհնության խոսքեր հռչակեմ, այս վերջի մի քանի օրը մի հատ երազ տեսա, որ շատերը, ծառայողներից անգամ շատերը հանգած են։ Եվ ես հրավիրում եմ մեծ ճանաչված ծառայողներ։ Հրավիրում եմ, որ եկեք արդեն ծառայությունը սկսվել է, պետք է արդեն ծառայություն եւ թմրած են, հանգած են, զբաղված են։ Մեկը նարդի է խաղում, մյուսը կարթ է խաղում, հավես չունի հավաքույթի եւ աղոթքի։ Այն մյուսը բիզնես է անում, այն մյուսը չգիտեմ ինչ անում, թմրություն։ Եվ այս աշխարհը տանում է թմրության։ Եվ երկրորդ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ 3-րդ խոսքում ասում է՝ մի խափնվեք, սիրելիներ, Տերը չի գա, մինչև որ սկզբից չգա ապստամբությունը, ռուսերենում ասում է ուրացումը, մինչև որ ժողովուրդը չուրանա Քրիստոսին հետ չդառնա շատերը։ Եվ այն ժամանակ կհայտնվի հակաքրիստոսը, սատանայի որդին։ Եվ դրանից հետո նոր կգա Քրիստոսը եւ կսատկեցնի նրան իր բերանի հոգով։ Ամեն։ Դրա համար այս վերջի ժամանակների մեջ այդ թմրությունը կա, բայց մենք պետք է հաղթենք։ Աշխարհը նրա համար է, որ թմրեցնի, զբաղեցնի, գայթակղեցնի։ Այսօր տեսնում ենք աշխարհը իր այն ամենածանր արծիլերյանը արդեն հանե, որ բոլորի խելքը մաղում է։ Ամեն մեկը մի բան ուզում է, մի բանի հետևից գնում է, մի բանի համար ապրում է եւ հավատքը սառում է մարդկանց մեջ։ Այնինչ ամենակարևոր բանը այս աշխարհում դա հավատքն է, որով պիտի հաղթենք աշխարհը ու մտնենք երկինք։ Ամեն, սիրելիներս, խելացի եղեք, իմաստուն եղեք, տեսեք ով է ձեզ թմրեցնում, մոլորեցնում, գայթակղեցնում, որ գողանա ձեզանից հավատքը։ Ժամանակավոր բաների համար գողանում է ձեզանից հավիտենականը։ Տերը զորացնի ձեզ, օգնի, իմաստություն տա եւ հավատքով ավելացնի։ Աստված օրհնի քեզ եւ պահի քեզ։ Աստված պայծառեցնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի։ Ամեն։ Լինեք օրհնված։ Սիրելի բարեկամներ, ուրախ ենք տեղեկացնել, որ քաղաք Արմավիրում եւ քաղաք Մեծամորում գործում են կյանքի խոսք եկեղեցիները։ Մենք սիրով հրավիրում ենք ձեզ միանալ մեր ծառայություններին եւ անցկացնել օրհնված ժամանակ Աստծո ներկայության մեջ։ Քաղաք Մեծամորում ծառայությունները անցկացվում են ամեն երեքշաբթի եւ շաբաթ օրերին։ Երեքշաբթի 19:30-ին անցկացվում է աղոթքի եւ երկրպագության ծառայություն։ Իսկ շաբաթ օրը 19:30-ին տեղի է ունենում եկեղեցական հավաք, որտեղ միասին փառաբանում ենք Տիրոջը եւ լսում Աստծո խոսքը։ Արմավիր քաղաքում ծառայությունները նույնպես ակտիվ են։ Ամեն չորեքշաբթի 19:30-ից անցկացվում է փառաբանության եւ աղոթքի երեկո։ Իսկ Կիրակի օրը 12:00-ին տեղի է ունենում Կիրակնօրյա ծառայությունը։ Նույնպես եկեղեցում գործում են մանկական, պատանեկան եւ երիտասարդական ծառայություններ, որոնց մասին տեղեկություններ ստանալու համար հետևեք մեր Instagram-ի եւ Telegram-յան ալիքներին։ Նաև ունենք խմբակներ Արմավիր մարզի տարբեր գյուղերում։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք կապնվել մեզ հետ։ Սիրո սպասում ենք ձեզ միասին աղոթելու, երկրպագելու եւ հոգեորապես զորանալու համար։ Եկեք եւ զգացեք Աստծո սերն ու ներկայությունը մեզ հետ։